Բարև ձեզ, դուք դիտում եք Civilnet, Civilnet-ի եթերում այս պահին տարածաշրջանային նորություններն են։ Այս պահին Ֆրանսիայի Սենատում քննարկվում է հայոց ցեղասպանության հերքումը քրեականացնող օրինագիծը։ Օրինագծի հաստատման դեպքում այն կրկին կանցնի ստորին պալատ, այնուհետ կներկայացվի Ֆրանսիայի նախագահ Նիկոլա Սարկոզին։ Թուրքիան 3 փուլով պատժամիջոցներ կկիրառի Ֆրանսիայի նկատմամբ, եթե Սենատն ընդունի հայոց ցեղասպանության հերքումը քրեականացնող օրինագիծը, հայտարարել է Թուրքիայի վարչապետ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը, ասելով, որ ավելի ուշ կպարզաբանի, թե խոսքը կոնկրետ ինչ պատժամիջոցների մասին է։ Էրդողանը մեկ անգամ ևս նշել է, որ օրինագծի ընդունումը կվնասի թուրք-ֆրանսիական հարաբերություններին։ Թուրքիայի արտգործնախարար Ահմեդ Դավութովլուն իր հերթին ասել է, որ նախկինում Սարկոզին Էրդողանին խոստացել էր, որ օրինագծը չի հաստատվի։ Անկարան քննարկում է նաև օրինագծի ընդունման դեպքում Ֆրանսիայի դեսպանատան առջև ալժերյան կոտրածներին նվիրված հուշարձանի կանգնեցման հարցը։ Թուրքական թերթերի հաղորդմամբ Մեջլիսի Ֆրանսիա ուղարկած պատվիրակության առաքելությունը ձախողվել է։ Հետաքրքիր է, որ Թուրքիայի մարդու իրավունքների կազմակերպությունը հայտարարել է, որ հայոց ցեղասպանության ժխտումը հանցանք է։ Հայաստանի և Ադրբեջանի նախագահների հանդիպումը սարերի հետևում չէ և կկայանա մի քանի ամսվա ընթացքում։ 3 դեկտեմբերի 21-ին այսպիսի հայտարարություն է արել ԵԱՀԿ Մինսկի խմբի ֆրանսիացի համանախագահ Բեռնար Ֆասիեն, որն ավարտել է իր առաքելությունն այս պաշտոնում։ Դիվանագետի խոսքով համանախագահող երկրները կարող են աջակցել կողմերին դիրքորոշումների մերձեցման հարցում, սակայն չեն կարող լուծել խնդիրը նրանց փոխարեն։ 2012 ընտրական տարին չի կարող խոչընդոտել բանակցային գործընթացին, եթե կա բարիկամ և առաջարկություններն ընդունելու պատրաստակամություն։ Պատերազմը երբեք չի կարող ելք լինել, վստահեցրել է Ֆասիեն։ Ֆասիեն ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահն էր 2005 թվականից, նրան այս պաշտոնում կփոխարինի Ուկրաինայում Ֆրանսիայի նախկին դեսպան Ժակ Ֆորը։ Իրանը մշտապես աջակցել է Ադրբեջանի տարածքային ամբողջականության պահպանմանը։ First News գետազին տված հարցազրույցում այսպիսի հայտարարություն արել Իրանի փոխարտգործնախարար Մոհամմադ Ալի Ֆաթուլլահին։ Նրա խոսքով Իրանը գոհ այն հանգամանքից, որ իրենց ամենամոտ և բարեկամ երկիրը Ադրբեջանը պատմական հնարավորություն է ստացել ներկայացված լինելու միավորված ազգերի կազմակերպության անվտանգության խորհրդում։ Վրաստանը հաճույքով կհամագործակցի Ռուսաստանի հետ, սակայն միայն որպես Եվրամիության կամ ՆԱՏՕ-ի անդամ, հայտարարել է Վրաստանի նախագահ Միխայել Սաակաշվիլին Իմեդի հեռուստաընկերությանը տված հարցազրույցում։ Այս տարին մեզ համար բեկումնային էր Եվրամիության ինտեգրման ուղղությամբ։ 2008 թվականի պատերազմից հետո շատերը մոռացության մատնեցին Վրաստանը, իսկ ինձ համարում էին քաղաքական դիակ, ասել է Վրաստանի նախագահը, հավելելով, որ պատերազմից 3 տարի անց իրավիճակը կատարելապես այլ է, ինչն իրենց իրականացրած բարեփոխումների շնորհիվ է։ Ղազախստանում ներքաղաքական իրադրությունը շարունակում է մնալ լարված։ Human Rights Watch միջազգային իրավապաշտպան կազմակերպությունը Ղազախստանի իշխանություններին կոչ է արել դադարեցնել Ժանաոզեն քաղաքի բնակիչների նկատմամբ կիրառվող բռնությունները։ Ժանաոզենում դեկտեմբերի 16-ին ոստիկանությունը կրակել էր բանվորների և նավթագործների վրա, որոնք մայիսից ի վեր աշխատավարձերի բարձրացման նպատակով գործադուլներ էին անում։ Ժանաոզենում բողոքի ակցիան ճնշելու ժամանակ տարբեր տվյալներով մահացել է 15-ից 70 քաղաքացի։ Տարածաշրջանային լուրերը Civilnet-ի եթերում այսօր այսքանն էին, տեսություն։